15 հասարակական կազմակերպությունները անդրադառնալով ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունված կուսակցությունների մասին սահմանադրական օրենքի նախագծին հայտարարել էին, թե դրա մի շարք կարգավորումներ խնդրահարույց են կուսակցությունների ներսում ժողովրդավարական սկզբունքների ապահովման և կուսակցությունների միջև հավասար մրցակցության խթանման տեսանկյունից։ Հայտարարության ներքո ստորագրել էր մասնավորապես համագործակցություն հանուն ժողովրդավարության հասարակական կազմակերպության նախագահ Ստեփան Դանիելյանը, որը ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում այսօր զրուցելու է արդարադատության նախարարի առաջին տեղակալ Արթուր Հովանեսյանի հետ։ Շնորհակալ եմ, որ ընդունեք մեր հնարավերը։ Պարոն Հովանեսյան, հայտնի է, որ դեկտեմբերի 9-ին նախարար Արփինե Հովանեսյանը մասնակցել էր Վենետիկի հանձնաժողովի լիագումար նիստին և ներկայացրել էր այս օրենքով նախատեսվող փոփոխությունները։ Ձեզ հայտնի է արդյոք, թե ինչպիսին է հանձնաժողովի եզրակացությունը և ի դեպ օրենքում արվել են փոփոխություններ, մասնավորապես հաշվի առնելով այն առաջարկները, որոնք ներկայացրել էին այս կազմակերպությունները։ Մենք հետո առանձին-առանձին կանդրադառնանք, բայց հիմա ուղղակի ընդհանուր խնդրում եմ ներկայացրեք։ Նախ ասեմ, ինչ վերաբերում է Վենետիկի հանձնաժողովի եզրակացությանը, ապա ընդհանուր առմամբ Վենետիկի հանձնաժողովը շատ դրական արձագանք է տվել նախագծի վերաբերյալ, գտնելով, որ այն համապատասխանում է միջազգային չափանիշներին և սկզբունքներին։ Հիմնական առաջարկությունները Վենետիկի հանձնաժողովի արտացոլված են նախագծի լրամշակված տարբերակներում։ Կային որոշակի առաջարկություններ են եղել, որոնք ուղղակի հնարավոր չեն եղել ընդունել, որտեղ դրանք կամ սահմանադրության հետ խնդիրներ են ունեցել, կամ ուղղակի մեր երկրում դրա իմպլեմենտացումն է բարդ եղել, բայց ընդհանուր առմամբ հիմնական առաջարկությունները ընդունված են։ Ես ծանոթ եմ նաև կազմակերպությունների առաջարկներին, ես որոշները ասեմ, որ դրանք արդեն ընդունված են, ներառված են լրամշակված տարբերակում, որոշներն էլ կան, ուղղակի ընդունելի չեն, ինչ-ինչ ելնելու։ Տեսնում եք, Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը դրական է, անգամ ընդդիմադիր կուսակցությունները օրենքի առաջին ընթերցմամբ քննարկման ժամանակ դրական են խոսում, ինչդեռ ձեր հայտարարության մեջ նշում եք, թե կառավարության կողմից ներկայացված այս նախագիծը պատշաճ կերպով չի ապահովում կուսակցությունների ինստիտուցիոնալ կայացման համար անհրաժեշտ երաշխիքներ, ինչպես նաև չի նպաստում կուսակցությունների ժողովրդավարացմանը և նրանց հաշվետվողականության ու թափանցիկության բարձրացմանը։ Պարոն Դանիելյան, պնդում եք ձեր այս տեսակետը։ Եկին սա այն հազվադեպ դեպքերից է, երբ որ կառավարության և Վենետիկի հանձնաժողովի կարծիքները համընկնում են, շատ դեպքերում չեն համընկնում, և կառավարությունը միշտ չի, որ հաշվի առնում Վենետիկի հանձնաժողովի տեսակետները։ Հիմա էլ ամբողջությամբ չի հաշվի առել պատմությունը։ Հիմա էլ, խնդիրը հետևյալն է, կան օրենքներ, որոնք ունեն քաղաքական նշանակություն երկրի զարգացման համար։ Եթե դու կառուցում ես ինստիտուտներ, դու ելնում ես քո երկրի փորձից, և քո երկրի փորձից ելնելով դու արդեն օրենքի միջոցով կարգավորում ես, ասենք, տվյալ ոլորտի զարգացումը։ Այսինքն կուսակցությունների մասին օրենքը պատրաստելուց մենք պետք է հետադարձ հայացք նետեինք և տեսնենք, ինչն էր խանգարում կուսակցությունների ինստիտուտացիալ զարգացմանը և ինչ ուղղորդումներ մտցնել օրենքի մեջ, որպեսզի այդ փոփոխությունները կատարվեն։ Այսինքն մենք ունենք մարդ կուսակցություններ, մենք ունենք ավտորիտար կուսակցություններ, որոնք 15-20 տարի մեկ նախագահ են ունենում և մեկ անդիշուրջն են ձևավորվում, և որոնք հանրային և քաղաքական կյանքում լուրջ կառույցներից չեն վերածվում։ Այս հարցերը պետք է դրվեր օրենքում, որպեսզի կուսակցությունները կայանային։ Շատ լավ, այ մարդ կուսակցությունների վերաբերյալ հիշում ենք, որ Հանրապետական կուսակցության այս վերջին համագումարում Սերժ Սարգսյանը ուղերձ հղեց այս կապակցությամբ, ես ուզում եմ մեջբերել հատկապես նրա ելույթի այդ հատվածը, լսենք։ Նոր սահմանադրությամբ էապես բարձրանում է կուսակցությունների դերը մեր հասարակական քաղաքական կյանքում։ Այսուհետ ինքնաբերաբար անհետանալու են մարդ կուսակցությունները կամ ակումբ կուսակցությունները, քաղաքական կուսակցությունների հիմնական ձևավորող և շարժիչ ուժը պետք է լինեն գաղափարակից համախոհները։ Այս նոր պայմաններում քաղաքական դաշտի բյուրեղացումը անխուսափելի է, դա առաջին հերթին արտահայտվելու է կառավարող և ընդդիմադիր բևեռների ավելի հստակ տարանջատմամբ, նաև անխուսափելի են դառնում քաղաքական միավորների խոշորացումը։
Պարոն փոխնախարար, կարծիք կա, որ չնայած այս հնչած ուղերձին, ձեր ներկայացրած արտադրության նախարարությունը, չէ՞, օրենքի հեղինակ, այս նախագիծը տրամագծորեն հակառակ սկզբունքների հիման վրա է, որովհետև ուղղակի դյուրացվում է կուսակցությունների գրանցման գործընթացը, նվազեցվում են պահանջները, 200-ի փոխարեն մասնավորապես ընդամենը 100 հիմնադիր անդամ պետք է լինի, 2000-ի փոխարեն հետո 1000 անդամ եւ այլն, այսինքն բացարձակապես ոնց որ թե չի նպաստում, որ մարդ կուսակցությունները, ակում կուսակցությունները պակաս են։ Եթե կարելի է մի հարց ես ավելացնեմ, հետո պարոն փոխնախարարը շարունակի, եւ նաեւ ներդրված չէ վերագրանցման խնդիրը, այսինքն այն կուսակցությունները, որոնք գրանցվել են միջև այժմ, հա, եւ իրենք չեն բավարարում այդ օրենքի պայմաններին, իրենք չեն վերագրանցվելու։ Այսինքն մենք 79 կուսակցություններին ունենալու ենք ավելացող նոր կուսակցություններ։ Խնդրեմ։ Ես ասեմ, որ գործող օրենքը հետևյալ ընթացակարգն է նախատեսում։ Չկար որևիցե սահմանապակում, թե մի հոգով մարդը կնստեր, կորոշեր, որ ինքը կուսակցություն է գրանցելու, թե 1000 հոգի։ Եվ մարդը որոշում էր, որ ինքը կուսակցություն է գրանցելու, դրանից հետո այդ որոշումը կայացվելուց հետո 200 հոգով հավաքվում են եւ գնում են պետական գրանցման, բայց կուսակցության հիմնադրման որոշման կայացման համար պետք չէր որոշակի քանակությամբ անձինք, չկար դրա որովիցե մինիմալ քանակ քաղաքացիների։ Այսօր այս նախագծով 6 ամսվա ընթացքում պետք է 2000 ստորագրություններ կայացնել, որից հետո էլ 6 ամսվա ընթացքում արդեն իսկ պետական գրանցումից հետո, երբ որ 200 հոգի հավաքվեցին, հիմնադրվեց մի հոգով, հետո հավաքվեցին 200 հոգի, գրանցեցին, որից հետո 6 ամսվա ընթացքում պետք էր եւս 2000։ Այս մեխանիզմը հիմա փոփվել է, ասում ենք, ի սկզբանե մի հոգին չի կարող ինքը որոշի, որ կուսակցություն պետք է ստեղծվի, ի սկզբանե առնվազն պետք է 100 անձ։ Ընդ որում, եթե 100 անձով որոշեցին, որ պետք է գրանցեն կուսակցությունը, կուսակցության գրանցման պահին էլ պետք է արդեն այդ 100 անձը դառնա 800 անձ, որից հետո այլևս որևիցե ինչ-որ պահանջ կամ սահմանափակում նախատեսված չէ։ Եթե դուք իրոք 800 անձով եկավ գրանցեցիք կազմակերպությունը, նախկինում 200 հոգու փոխարեն, դրանից հետո արդեն այդ կուսակցությունը գործում է։ Այսինքն ի սկզբանե 1 անձ կուսակցության հիմնադրման գաղափարը, ինչպես տեսնում եք, արդեն վերացավ, առնվազն 100 անձ։ Երևի թե նա խոսքը ոչ այնքան հիմնադրման մասին էր, այլ որ որպես մեկ անձի կուսակցություն գործելու մասին, գործունեության մասին էր, որով այս օրենքով կարծես թե այսօր դա բացառվում է։ Այսօր առնվազն 800 անձ պետք է լինի, որպեսզի կուսակցությունը գրանցվի եւ իր գործունեությունը։ Հատկապես այն կուսակցությունները, որոնց ընդունված է համարել մարդ կուսակցություններ, այս նախագծից հետո շատ ակտիվորեն սկսեցին արձագանքել եւ հակափաստարկներ ներկայացնել, լավ մենք գործում ենք, իսկում ենք խանգարում։ Ասենք Խոսրով Հարությունյանը իր ՀԿԴՄ-ով ասաց, որ դա կեղծ կատեգորիա ընդհանրապես կուսակցությունների խոշորացումը եւ չի կարող դա լինել կուսակցությունների քաղաքական որակները բարձրացնելու ճանապարհ։ Դա ռեսուրսն հիմա մենք ասում ենք գործում ենք, ու մենք խանգարում յուրաքանչյուրի սահմանադրական իրավունքն է զբաղվելու քաղաքականությամբ։ Նույն դրույթը վկայակոչել էր նաեւ ՍՈՍԳ-ի Միշանը, որը լի մարդ կուսակցություն կարող է համարել, որ ասում են սահմանադրությունը ասում է ցանկացած ոք իրավունք ունի քաղաքական կառույց ստեղծելու։ Ուրեմն ինչու ենք ձգտում սահմանափակելու այս սահմանադրական իրավունքը։ Նախ մարդ կուսակցությունն ասելու մենք չենք հասկանում, որ այդ կուսակցությունն կան ընդամենը 1 մարդ։ Այդ կուսակցությունը կարող է լինել 10,000 մարդ։ Այս դա լինի մարդ կուսակցություն, այսինքն որևէ մի հիմնար, Գազպրոմ կամ բան, բոլոր ամբողջ անդամ աշխատողներով կարող են մի կուսակցություն գրանցվել, բայց դա չի նշանակում, որ դա կուսակցություն է։ Կուսակցություն լինելու համար որոշակի մեխանիզմներ են պետք, որովհետև մենք հատկապես նոր սահմանադրությամբ այսպես թե այնպես ամբողջ իշխանությունը տալիս ենք մի կուսակցության, չէ՞, որը կհաղթի, եւ այդ կուսակցության նկատմամբ որևէ սահմանափակումներ, որևէ մեխանիզմներ վերահսկելու, չկա, հանձնելով ամբողջ պետությունը, մեր ճակատագիրը, մեր ապագան։ Հիմա նայեք, ինչ մեխանիզմների մասին է խոսքը։ Առաջի մեխանիզմ, այդ ցուցակները, որոնք նախընտրական ցուցակները կազմեն, պետք է որոշակի մեխանիզմներով կազմեն, ոչ թե մեկ հոգի գա, գրի, բոլորը ձեռք բարձրացնեն։ Եվ դրա համար կան շատ երկրներ, նույն Միացյալ Նահանգները, նույն Եվրոպան, որոնք ունեն ընդհանրացակարգ, այսինքն այդ մեխանիզմը թույլ է տալիս, որ կուսակցությունը մեկ անձից չէ
կողմից չվերահսկվի, հետո գալով իշխանության ամբողջ պետությունը մեկ անձից չվերահսկվի։ Երկրորդը, ունենք 15-20 տարի կուսակցություններ, որոնք ունեն մեկ նախագահ, այսինքն այդ օրենքով կարելի է ռոտացիայի սկզբունքը, ղեկավար կազմի սկզբունքը, եւ մենք ունենք եվրոպական եւ ժողովրդավար երկրներ, որտեղ դա կանոնակարգված է։ Մի քիչ ձեզ չի թվում, որ սա ուղղակի այնպես դե յուրե մոտեցում է, որտեղ մենք էլ կարող ենք հակառակ օրինակը բերել, կուսակցություններ կար, ասենք ժառանգությունը, փոխվել են անընդհատ իրենց նախագահները, բայց ըստ էության առաջնորդը միշտ մնացել է Ռաֆի Հովանեսյանը, ու օրինակների շարքը կարելի է շարունակել, ասենք հիմա էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, առաջ մեկն էր քաղաքորթի ղեկավարը, հիմա մեկ ուրիշ է, բայց էլի առաջնորդը համարվում է Նիկոլ Փաշինյան, այսինքն մի քիչ դե յուրը է, դե ֆակտոյի հարց չի։ Մենք ասենք նախագծով որևիցե սահմանափակում նախատեսված չէ, յուրաքանչյուր կուսակցություն ինքն է ազատ ընտրել իր գործունեության հա իր ընդհացակարգերը, իր ղեկավար մարմինները, վերստուգիչ մեխանիզմները կուսակցության մեջ, յուրաքանչյուր կուսակցություն նախագծով ազատ է։ Ընտրական ցուցակների հետ կապված այս նախագծով հետևյալն է առաջարկվում։ Առաջարկում է, որը գործողով չկար, առաջարկում է, որ առնվազն կանոնադրությամբ պետք է սահմանվի ընտրական ցուցակների կազմման կարգ, և տրված է օրենքով մինիմալ պահանջ, թե ինչպես պետք է կազմվեն ցուցակները։ Առնվազն կազմման ժամանակ նախագիծը նախացնում է, որ պետք է հաշվի առնվեն տարածքային ստորաբաժանումների առաջարկությունները, կուսակցության անդամների առաջարկությունները, հաշվի առնեն գենդերային հավասարության հարցը, որպեսզի յուրաքանչյուր, հա, գենդերից մասնակցություն լինի ընտրական ցուցակներում, ինչպես նաև հաշմանդամության ունեցող անձանց ներգրավվածությունը ընտրական ցուցակներին։ Այս մինիմալ պահանջը նախատեսված է, մենք բավականին փորձ ենք ուսումնասիրել միջազգային, այնպես որ հստակ կարծրատիպով օրենքով, հա, կարծրատիպ նախատեսենք, որ չէ, հենց այսպես պետք է բոլոր կուսակցությունների ցուցակները կազմենք, կարծես թե չկա։ Բավականին շատ երկրներ իրենք ազատ են թողում, մինիմալ չափանիշները նախատեսում են, ոնց որ մենք ենք նախագծը նախատեսել, մնացածը ազատ թողում են յուրաքանչյուր կուսակցություն ինքը որոշի։ Այստեղ մի խնդիր գոյություն ունի, փոխնախարարը պաշտոնով քաղաքական պաշտոն չի, և փոխնախարարը հանրությանը ներկայանալուց նույնիսկ իրավունք չունի քաղաքական դաշտում քննարկումները տանել, զուտ մասնագիտական պետք է տարվի, այսինքն նախարարը ինքը քաղաքականը։ Հիմա խնդիրը հետևյալն է, կուսակցությունների մասին օրենքը, դա քաղաքական օրենք է, և ստեղ քաղաքական խնդիրներից ելնելով են, ասենք, օրենքը գրում։ Տեխնիկական մասերը, որ մենք մտնենք, մենք կարող ենք ինչ-որ համեմատություններ բերենք եվրոպականին, իմիջիայլոս կարող են բերել։ Իտալիայում արգելված է ֆաշիստական կուսակցություն, Գերմանիայում նացիոնալ դեմոկրատական, նացիոնալ սոցիալիստական կուսակցություն իրանց պատմական փորձից ելնելով։ Ճիշտ էր նա մեջբերել ձեր այդ առաջարկը համապատասխան։ Մենք խոսում ենք ընտրական ցուցակներից, թե ինչպես ձևավորվում է։ Անցում արեց կատարիչը։ Ճիշտ էր նա խոսել այդ առաջարկի մասին, նախարարական չէ, ստեղ քաղաքական պաշտոնի մասը է խոսքել, այսինքն դուք բնականաբար, ես ձեզ նկատի չունեմ, բայց բնական դուք ունեք ձեր քաղաքական հայացքը, բայց գուցե ես սխալվում եմ, դուք իրավունք չունեք դա ներկայացնել որպես փոխնախարար, ես կարող եմ սխալեմ հասկանում, էլի։ Նախագիծը մշակողը կառավարությունն է, քաղաքականությունը մշակողը կառավարությունն է, հանձինի սարտադրության նախարարությունը։ Այո։ Նախագիծը դրվելու է ազգային ժողովում քվեարկության, և վերջին, հա, ձայնի իրավունքը իրավական ակտի ընդունման ազգային ժողովի։ Հասկանալի է։ Մենք այստեղ քաղաքական քննարկում չենք անում, մենք իրավական ակտի նախագծի շրջանակում ենք։ Եկեք նախագծի հետ կապված կոնկրետ այս առաջարկները, որ եղել է հասարակական կազմակերպության, ինչպիսին է դիրքորոշումը, դրանք ընդունվելու են թե չէ։ Օրինակ, օրենքով ամրագրել այն գաղափարախոսությունների արգելքը, որոնք հակասում են սահմանադրությանը և ժողովրդավարության ոգուն, և մասնավորապես նախագծի մեջ վերականգնել գործող օրենքի այն դրույթը, որի համաձայն կուսակցություններին արգելվում է տարածքային, Հայաստանի տարածքային ամբողջականության բռնի փոփոխություն, զինված կազմավորումների ստեղծում, ազգային ռասայական կրոնական ատելության բորբոքում, բռնության և պատերազմի քարոզում, և ի դեպ նաև առաջարկար օրենքով սահմանել կուսակցության կանոնադրությունում կուսակցության գաղափարախոսությունը նշելու վերաբերյալ պահանջ։ Ինչ է դիրքորոշումը, ինչ է։ Նախ պետք է հասկանանք, թե կուսակցությունի մասին օրենքի նախագիծը մշակելիս բնականաբար չենք կարող ուշադրություն չդարձնել 2015 թվականի սահմանադրական փոփոխությունները։
հենց այդ փոփոխությունների իմպլեմենտացման մի ամբողջ մի բաժին հենց այս նախագծով է նախատեսված։ Հիմա մենք ասում ենք, եկեք տեսնենք, որ կուսակցությունը պետք է արգելենք, որպեսզի այդ կուսակցություն չգրանցվի, որպեսզի դա բռնություններ չնախատեսի այդ կուսակցությունը։ Շատ լավ, բայց այսօր մենք ունենք սահմանադրություն, որը հստակ ասում է, թե որ կուսակցություն չի կարող գործել։ Սահմանադրական կարգի բռնի տապալման, հա, կոչեր քարոզող, հա, կուսակցություն կոչեր անող նման տապալման քարոզ անող կուսակցությունը չի կարող գործել։ Եվ եթե նման բանկա կուսակցության կանոնադրության մեջ մեր նախագծով էլ ասում են, որ նման կուսակցությունը գրանցման ենթակա չէ, ծավալներից դուրս գալ մենք չենք կարող, որովհետև այսօր սահմանադրությունն ասում է, այս տեսակի կուսակցությունը մենք չենք կարող գրանցել։ Բայց ձեր առաջարկի մեջ նախատեսված ամբողջը մտնում է սահմանադրական կարգի բռնի տապալման մեջ, բռնի ՀՀ տարածքային ամբողջակցություն կանոնության բռնի փոփոխություն, սա սահմանադրական կարգի բռնի տապալման, որտեղ սահմանադրությունը ինքն է խոսում տարածքային ամբողջականության մասին, դրա պաշտպանության մասին, հետևաբար հենց այս առաջարկը ինքը սահմանադրական կարգի բռնի տապալման մեջ տեղավորվում է, ինչն էլ արգելվում է, որ պետք է կուսակցությունը իր քարոշը կարիք չկա օրենքում նշել, որ դա իմպլեմենտացված է, եթե ուղակի հաշվի առնված այսօրվա սահմանադրության դրույթը, մենք չենք կարող շեղվել այսօրվա սահմանադրությունը։ Հա, նախարարի հետ մի երկու շաբաթ առաջ, եթե չեմ սխալվում, հանդիպում կար, մոտավորապես երկու շաբաթ, որտեղ հենց այս հարցը մենք քննարկում ենք, եւ Արփինե Հովանիսյանը մեր այս նույն դիտարկմանը պատասխանեց, որ համարեք, որ մենք նախկին օրենքի այդ հատվածը ժողովրդավարության եւ այլն եւ այլն, մենք դա համարենք, որ ընդունել ենք, վերականգնելու ենք։ Հիմա ես չգիտեմ վերականգնվելա թե չէ այդ կետը։ Վերականգնվել է։ Կետ նախատեսվել է համանդրական կարգի բռնի տապալմանը վերաբերող կանոնադրության մեջ դրույթների դեպքում նման կուսակցությունը չպետք է գրանցվի։ Ես կարծում եմ դրանով մենք իմպլեմենտացրել ենք ձեր առաջարկը։ Այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա, ուրեմն օրենքով նախատեսել եք, որ պետք է օրենքը ամբողջությամբ արգելի, այսինքն սա ավելի շուտ առաջարկներ, օրենքը ամբողջությամբ պետք է արգելի գաղիկ նվիրատվությունները, բոլոր նվիրատվությունները պետք է փոխանցվեն այն բանկային հաշվին, որի մասին նախորդ տեղեկացվել է կուսակցությունների նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմինը։ Այս պահին օրենքի նախագծով արգելում է կուսակցություններին անանուն նվիրատվություններ ստանալ։ Ի դեպ, իրավապաշտպան Արթուր Սակունցը կարծում է, որ այս դրույթով իշխանությունները ցանկանում են բացառել ընդդիմադիրներին ցուցաբերվող օգնությունը, լսենք։ Եվ հանձինս Խաչատուր Սուքյասյանի, հանձինս Գագիկ Սարգսյանի, տեսանք, որ երբ որ կփորձի բիզնես դաշտում գործող որևիցե անձ աչակցել ֆինանսապես ոչ իշխանական կուսակցության, ընդդիմադիր կուսակցության, ապա որևիցե երաշխիք չունի իր սեփականության անձեռնմխելության, իր անվտանգության նույնիսկ, հա, ապահովման տեսակետ։ Պաստորեն, սա էլի քաղաքական հարց է, բայց մենք օրենքի նախագիծ այնուամենայնիվ դիտարկում ենք մեզ մոտ գրանցված նախադեպերի շրջանակում, արդյոք հիմա այս մտավախությունը ձեր կարծիքով հիմնավոր չէ։ Ես հետևյալն ասեմ, մենք պաստորեն ինչ ենք ուզում, մի կողմից ուզում ենք, որ կուսակցություն լինի թափանցիկ, կուսակցության բոլոր նվիրատվությունները լինեն բաց, ժողովրդը իմանա, թե որ կուսակցությունը ինչքան ֆինանսական միջոց է գալիս, որպեսզի ապօրինի ֆինանսավորում չլինի մեծ, մի կուսակցությունը ավելի հզոր լինի մյուսի համեմատ, ստանալով չերևացող ինչ-որ գումարներ։ Մյուս կողմից էլ ասում ենք, չէ, եկեք թողնենք, որպեսզի անանուն նվիրատվություններ գան, ինչ որոշակի կուսակցություններին, ընդ որում գումարն էլ գա անկախիկ, այսինքն չի կարող գա գումար անկախիկ եւ գումար փոխանցողն էլ մնա անան, սա էլ մյուս սահմանափակում։ Մեր նախագծով նախատեսում ենք, որ այո, պետք է գումարը չտրվի անանուն, այսինքն գումար տվողը, նվիրատվություն անողը հայտնի լինի, դրված է որոշակի սահմանափակում, թե ինչքան գումարից ավելին հնարավոր չէ կանխիկ կատարել, այլ պետք է պարտադիր փոխանցումով կատարել, ընդ որում նվիրատվության նոր մեխանիզմներ են առաջարկվել, Վենետիկի հանձնաժողովի առաջարկով նոր մեխանիզմներ են ներառվել, վարկերի տրամադրում, փոխառությունների տրամադրում, կուսակցությունների պարտավորությունների մարում, այս կամ այն անձի կողմից, եւս դիտում է, որպես կուսակցություն։ Ներողություն, ով կարող է վարկեր տրամադրել, կուսակցություն
կուսակցություններին, հա՞, բանկերը կուսակցություններին տան, բայց փոխար անձինք տան փոխարություն, ասենք ժամանակավոր օգտագործման տան գումարները կամ ոչ թե նվեր տան, ինչ որ գումար փոխանցեն, այլ կուսակցության պարտավորությունները փակեն։ Սա նոր մեխանիզմ է, որը Վենետիկի հանձնաժողովի առաջարկությամբ ներառվելու է նախագծում։ Այսինքն պետք է հասկանանք բալանսը վերջում։ Մենք ուզում ենք թափանցիկ աշխատի կուսակցությունը, թե որոշ կուսակցություններին ինչ-որ բացառություններ անենք, որը բնականաբար օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքին մենք կհակասենք։ Այստեղ խնդիրը բավականին բարդ է, որովհետև տեսական դաշտում իհարկե այս կետերը շատ ճիշտ են, բայց մենք ունենք պրակտիկ կյանք, որտեղ այլ իրականություն է, որտեղ գործարարները վախենում են ֆինանսավորել անդիմադիր կուսակցություններին, որովհետև հարկային մարմինները կգան եւ նրանց կպատժեն, հա, եւ այդ օրինակները մենք ունենք։ Այստեղ առաջանում է խնդիր, այսինքն տեսական լավ գաղափարը պրակտիկ դաշտում կարող է խանգարել կուսակցությունների եւ ընդհանրապես երկրի կայացման գործին։ Այդ հարցի պատասխանը ես ինքս չունեմ, շատ դժվար է այդ հարցի պատասխան տալ, բայց այնուամենայնիվ մենք գիտենք, գոնե իշխող կուսակցությունը ունի սվերային գործելու հնարավորություններ եւ իր կողմից վերահսկվում են այդ իրավապահ մարմինները, այսինքն ինքը կարող է շրջանցել պրակտիկայում։ Մյուս կուսակցությունները, որոնք ընդդիմադիր են, իրենք այդ շրջանցման մեխանիզմները չունեն, այսինքն օրենքը ինչ որ ոնց որ Մուսոլինին էր ասում, էլ իմ ընկերներին ամեն ինչ, իմ ճշնամիներին օրենք։ Այս մեխանիզմին ենք մենք հանդիպում, որ օրենքը կլինի ընդդիմադիր կամ ոչ հաջող կուսակցությունների համար, իսկ բոլոր լավ բաները կլինեն իշխանության համար։ Այ բոլոր լավ բաների համար այսպիսի առաջարկ է ներկայացրել հասարակական կազմակերպությունների միավորը, որ ներդրեք պետական աջակցության տրամադրման նախընտրական համակարգ, որպեսզի խթանվի կուսակցությունների միջև հավասար մրցավազքը նախընտրական քարոզարշավի փուլից, եւ իհարկե նաեւ չափանիշներ են առաջարկել, որ ոչ բոլորը ստանան, այսինքն այդ պետական աջակցությունը պետք է տրամադրվի որոշակի նախապայմաններին համապատասխանող կուսակցությունների, որոնք մասնավորապես ունեն ժողովրդավարական կառուցվածք, խթանում են կանանց մասնակցություն ու կուսակցության գործունեության մեջ եւ ունեն թեկնածուների առաջադրման թամփաթիկ ընթացակարգ։ Ձեր դիրքորոշումը։ Ես մի կարճ բան եմ ավելացնում, որ ամբողջական լինի։ Նայեք, կուսակցությունների ընտրությունների մասնակցելու համար պետք է գրավ դնեն, չէ՞։ Հա։ Նայեք, կան շատ երկրներ ժողովրդավարական, որոնք զուգահեռ մեխանիզմ ունեն, դու կարող ես գումարի փոխարեն բերել X քանակությամբ ստորագրված ձայներ, որ այդ կուսակցությունը ուզում է մասնակցել 10,000, 50,000, նայած երկրի չափից։ Այսինքն հնարավորություն է տալիս, որ գումարի խնդիրներ ունենալու դեպքում բերես մարդկանց ձայներ, այսինքն դու ունես հանրային պահանջարկ, որպեսզի ընտրություններին մասնակցես։ Մեր մոտ այդ հնարավորությունը չի տրված, ոնց որ ամեն ինչ փողի վրա է, բայց հանրային կարծիքը թույլ չի տրվում, որպեսզի դրսևորվի։ Պետական աջակցության մասին առաջարկեմ դիրքորոշումը։ Գործող օրենքը նախատեսում է պետական աջակցություն, նախագիծը եւս մեխանիզմն նախատեսում է պետական աջակցության, ընդ որում բանաձևը մի փոքր փոխվում է եւ այդ փոքր փոփոխության պայմաններում պետական աջակցությունը մոտավորապես 20 միլիոն եւ ավելի չափով ավելանելու է այն կուսակցությունների, իսկ 1.5% անցածներին է տրամադրվելու, բայց ուղղակի ավելի շատ։ Եթե ես չեմ սխալում, չէ, շեմը իջեցվել է, եթե չեմ սխալում 3% պետք է նախորդ ընտրություններին այդ 3%-ի շեմը հաղթահարած լինի կուսակցությունը, որովհետև առհասարակ պետական աջակցություն բոլոր կուսակցությունները տրամադրել բյուջեի այս սուղ պայմաններում հնարավոր չէ։ Եվ սա նորմալ է գնահատում նաև Վենետիկի հանձնաժողովը։ Վենետիկի հանձնաժողովի առաջարկն էր ավելացնել բյուջեի աջակցությունը որոշակի չափով, եւ այդ առաջարկը եւս ընդունվել է, եւ նախագծով փաստորեն 20-23 միլիոն ու կախված ընտրողների ձայների քանակից արդեն աջակցությունը կավելանա։ Դրամ թե եվրո։ Բնականաբար դրամ։ Իդեպ ձեր առաջարկած այնուամենայնիվ չափանիշներն էլ գուցե իմ ընկալմամբ ունեն սուբյեկտիվ որոշումների տեղ, օրինակ ով է որոշելու, թե կուսակցությունները ունեն ժողովրդավարական կառուցվածք, թե ոչ։ Գիտեք ինչ, օրինակ ես ձեզ բերեմ Դանիայի օրինակը, որտեղ կա այսպիսի պահանջ.
ցուցակներում ներգրաված մարդիկ պետք է ունենան բարձր բարոյական կերպար։ Դա նաև ով է որոշելու։ Բայց դա առաջի հայացքից է թվում, որ որոշելը դժվար է, բայց կան որոշելու մեխանիզմներ։ Հա, եթե մարդը 5 անգամ բռնաբարության համար նստել է եւ դատարան ապահովել է, այսինքն այդ մարդուն ինչ որ ձեւի ճանապարհը փակում է, շատերը կարող են ասել դա մարդու իրավունքների խախտում է, բայց համենայն դեպս դա նաեւ այն երկիրն է, որը Եվրոխորհրդի անդամ է, Եվրոմիության անդամ է, այդ բոլոր կոնվենցիաները գործում են եւ իրոք գործում են, նման ասենք մեխանիզմներ կարողանում է ստեղծել։ Ուրիշ երկրներ նույնպես կան։ Մեկ այլ առաջարկ ուսակցությունները պետք է տարին 2 անգամ վերահսկողություն իրականացնող լիազոր մարմնին եւ հանրությանը ներկայացնեն հաշվետվությունների ստացված նվիրատվությունների վերաբերյալ եւ այդ ֆինանսական հաշվետվությունը պետք է պարունակի մանրամասը նկարագրություն կատարված ծախսերի ուղղությունների եւ նպատակների վերաբերյալ։ Ընդունվել է թե մերժվել։ Այսինքն նախագծով նախատեսվել է տարին 1 անգամ ամբողջական ֆինանսական հաշվետվություն, թե ստացված նվիրատվությունների, թե դրանց ծախսերի ընդվորում, թե գույքի ձեռքբերման, թե ծառայությունների ձեռքբերման, այսինքն նշված է գույք, որը իր մեջ ներառում է նաև գույքային իրավունք, այսինքն թե ծառայությունների վերաբերյալ եւս պետք է մանրամասն հաշվետվություն կուսակցություն ներկայացնի տարին 1 անգամ։ Իսկ դա կարծում եմ բավարար է։ Իտե պիտի խնդրեմ, որ պարզաբանեք ձեր ներկայացրած մի առաջարկ, որ պետք է նախատեսել կուսակցությունների, կուսակցության որոշումների բողոքարկման ներկուսակցական մեխանիզմ, ինչպես նաև պատշաճ կարգավորել կուսակցության անդամների կողմից կուսակցության որոշումների դատական կարգով բողոքարկումը։ Արդյոք դա կարգավորված չէ։ Ես ինձ հայտնի են բազմաթիվ դեպքեր, երբ օրինակ կուսակցություններից հեռացված մարդիկ դիմել են դատարան եւ բողոքարկել են իրենց հեռացնելու որոշումը։ Այստեղ խոսքը դնում է ոչ մի այն ոչ թե դատարան դիմելու մասին, որովհետև դատարան յուրաքանչյուր մարդ կարող է դիմել, հա, ըստ գործող օրենքների, այլ կուսակցության մեջ ինչ որ խնդիրներ լուծելու։ Ենթադրեն կարելի է հրավիրել համագումար, օրինակ մի դեպք բերեմ, հա, օրինակ 2 տարի առաջ ԱԺ փոխնախարար Շարմազանովը հայտարարել էր, հակասահմանադրական հայտարարություններ կատարել գամանիստից հետո պաշտոնապես հայտարարել էր, որ իրենք որոշել են, որ մոտակա 10 տարում իշխանության է լինելու միայն հանրապետական կուսակցությունը եւ ով ուզում է իշխանությանը մասնակցել, հա, Մելիք Ադամյան փողոցով։ Այսինքն հնարավոր էր, որ ասենք հանրապետական կուսակցության որևէ անդամ դիմեր դատարան կամ համագումար հրավիրել, ասել եկեք ասենք պատժենք նման որոշում ընդունողին, որովհետեւ դա պետության բռնազավթում է նշանակում։ Այսինքն ներկուսակցական այսպիսի խնդիրները լուծելու մեխանիզմ, բայց մեր մոտ ցավոք սրտի այդ կուսակցական ժողովրդավարությունը չկա եւ ամենակարևոր կետը, ես նորից եմ կրկնում, մենք խոսեցինք այդ ցուցակների կազմման պրայմերիզները, որ կուսակցականները մասնակցեն եւ ռեյտինգային, թե ով է առաջտեղ, ով է երկրորդ։ Իսկ մեր մոտ գրված է ղեկավար մարմինն է որոշում, ղեկավար մարմինում էլ ամենաղեկավար մարմինը կորոշի։ Այսինքն ամբողջ կուսակցությունը ցուցակ կազմողից կախվածության մեջ են գնում։ Այսինքն սա թույլ չի տալի, որպեսզի ուսակցությունը որպես ինստիտուտ կայանա, նույն Միացյալ Նահանգներում դեռևս 1842 թվականից պրայմերիզները գործում էին։ 1906 թվականից արդեն շատ նահանգների մեծ մասում դա արդեն օրենքի ուժը ստացել, կամ նույն Ֆրանսիայում մենք տեսանք, չէ, ինչպես որոշեցին ով ալնելու նախագահի թեկնածուն։ Այսինքն մասնակցություն ոչ միայն կուսակցականները, այլ ցանկացած քաղաքացի ամբողջ Ֆրանսիայում բացված տեղամասերում չլինելով աչքերի կուսակցության, ընդքան կարող էր մտնել եւ քվեարկել։ Մեր զրույցի վերջում մի խնդրի եմ ուզում անդրադառնալ, որ ըստ էլի քաղաքներից մեկի, որը միացել էր այս հայտարարության, չի լուծված օրենքի այս նախագծով։ Իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ներկայացուցիչ Դանիել Յոնիսյանն անգծել էր, թե որ այս օրինագիծը չի լուծում կուսակցությունների հանրային հերոստատեսությամբ հավասար եթերաժամանակ ունենալու հարցը, լսենք։ Ըստ էության անսահմանափակ եթեր, այդ թվում պետական բյուջեից ֆինանսավորում ստացող հանրային հերոստատեսությամբ, հա՞, կուսակցության փոխնախագահ այդտեղ հաղորդում է վարում, կուսակցության համագումար այդտեղ մանրամասն լուսաբանվում է եւ այլն, հա՞, ինչը նույնը չի կարելի ասել այլ կուսակցությունների մասին։ Այդպես է։ Ես էսպես ասեմ, կուսակցությունների մասին օրինքի նախագծի կարգավորման առարկա չէ։ Կուսակցությունները ընտրական քարոզարշավ անում են ընտրությունների
ժամանակ։ Այսինքն սա ընտրական օրենսգրքի կարգավորման հարց է, թե որ կուսակցության, այսինքն ինչպես ապահովել հասարակ հավասար եթերը ոչ միայն ընտրաշավի մարզի մասին, որովհետև ընտրաշավի հետ կապված պարզ ընտրական օրենսգիրքն է կանոնակորքում։ Խոսքը ընտրական օրենս նախընտրական քարոզարշավի դուրս ժամանակահատվածների մասին է, երբ որ մի կուսակցության իշխողին ավելի շատ ժամանակ է հատկացվում հերոստա եթերում, իսկ մյուսներն գրեթե անտեսվում են։ Մենք այդ ուղությամբ անպայման ուսումնասիրություն կանենք, հասկանանք, թե ինչով կարող է այդ հարցը կարգավորվել հենց կուսակցությունների մասին օրենքի նախագծով։ Հնարավոր է համարում, որ սա համարում եք արդյոք, որ այս օրենքով լուծելի խնդիր է։ Չգիտեմ, գուցե դա տեղեկատվության մասին, հա, օրենքով պետք է լուծվի, բայց եթե մի բան հասկանալ է, եթե կա իշխող կուսակցություն, բնական է եւ նորություններում եւ բանում այդ կուսակցության առաջի դեպքերը ավելի շատ են լուսաբանվելու, քան այն կուսակցությունը, որ իշխանություն չունի, բայց եթե իշխող կուսակցության համագումարը եթեր է գնում ամբողջությամբ, հա, կամ բանը այդ դեպքում ասենք սոցիալ-դեմոկրատական հնչակցյան կուսակցության համագումարի մասին ոչ մի խոսք չի ասվում, նույնիսկ նորություններում չէ գրանցված կուսակցությունը, այսինքն ինչ որ ձևի խոսքը իհարկե գնում է հանրային հեռուստատեսության եւ ռադիոյի մասին, պետք է ինչ որ լուծում ստանա, ես չգիտեմ որ օրենքով, այս օրենքով թե այլ օրենքով չեմ կարող ասել։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատության ուղիղ եթերում տեսակետների խաչմերուկ հաղորդաշարում այսօր հանդիպեցին Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարի առաջին տեղակալ Արթուր Հովանիսյանը եւ համագործակցություն հանուն ժողովրդավարության հասարակական կազմակերպության նախագահ Ստեփան Դանիելյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։